Ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի արտահերտ նիստում քննարկվել եւ ընդունվել են կարեւոր որոշումներ։ Դրանցից մեկը վերաբերում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունում նոր կորոնավիրուսային համավարակով պայմանավորված բյուջետային ծախսերի հաշվեքննությանը։ Գևորգ Պապոյանն ընդգծել է հարցը հանրային մեծ հետաքրքրություն է առաջացրել։ Հանձնաժողովը քննարկել է նաեւ բյուջետային գրասենյակի 2022 թվականի առաջին եռամսյակում կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Բյուջետային գրասենյակի համակարգող փորձագետ Գագիկ Բարսեղյանը տեղեկացրել է, որ հաշվետու ժամանակահատվածում բյուջետային գրասենյակը ստացել է 37 հարցում, որից 15-ը պատգամավորներից, 5-ը խմբակցություններից, 17-ը մշտական հանձնաժողովներից։ Ստացված հարցումների հիման վրա պատրաստվել եւ Հայաստանի ազգային ժողովի նախագահին, նրա տեղակալներին, մշտական հանձնաժողովներին ու խմբակցություններին, ինչպես նաեւ պատգամավորներին տրամադրվել է 117 տեսակի համեմատական վերլուծություններով տեղեկանք։ Տեղեկանքների հիմնական մասը ամսական կտրվածքով տեղեկանքներն են, որոնք վերաբերվում են պետական բյուջեի հարկային եկամուտներին եւ պետական տուրքերին, ծախսերին, պետական բյուջեի պետական պարտքին եւ սոցիալ-տնտեսական հիմնական ցուցանիշներին։ Հաշվի առնելով առանձին հետաքրքրություններ ներկայացնող թեմաներ, գրասենյակը պրոակտիվ գործել է, պրոակտիվ եւ երկու նոր պրոդուկտներ է պատրաստել եւ տրամադրում պատգամավորներին, կամ շահառուներին, դրանցից մեկը դա բանկերի, ՀՀ բանկերի միջոցով ֆիզիկական անձանց անունով արտերկրից ստացված եւ ՀՀ-ից ֆիզիկական անձանց կողմից արտերկրի իրականացված փոխանցումների վերաբերյալ վերլուծական տեղեկանքներն են։ Բարսեղյանը տեղեկացրել է այլ երկրների բյուջետային գրասենյակների հետ գործակցության շրջանակում միջազգային հանրապետական ինստիտուտի աջակցությամբ սկսել են գործակցել Միացյալ Նահանգների կոնգրեսի բյուջետային գրասենյակի հետ։ Մարտի 15-ին եւ մարտի 30-ին ազգային ժողովի եւ ԱՄՆ կոնգրեսի բյուջետային գրասենյակի, ինչպես նաեւ բյուջետային հանձնաժողովների միջև տեղի ունեցել հեռավար քննարկումներ, որի մասնակցել են ինչպես բյուջետային գրասենյակի ներկայացուցիչներ, այնպես նաեւ ֆինանսավորական հանձնաժողովի պատգամավորներ եւ փորձագետներ, քննարկվել է լայն շրջանակ, որը վերաբերում է հանրային ֆինանսներին։ Նախնական համաձայնությունը ձեռք բերվել է սեպտեմբերին ամերիկյան կողմի այցելության դեպքում շարունակել ես համագործակցության շրջանակը։ Զեկուցողը տեղեկացրել է, գործակցելու հեռանկարների վերաբերյալ հեռավար քննարկումներ են եղել նաև տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության անկախ ֆինանսական ինստիտուտների ցանցի պատասխանատուների հետ։ Ձեռք է բերվել պայմանավորվածություն հեռավար քննարկում կազմակերպելու նաև Իռլանդիայի խորհրդարանական բյուջետային գրասենյակի հետ։ Գևորգ Պապոյանը բարձր է գնահատում գրասենյակի աշխատանքը և առաջարկում է մեծացնել աշխատանքների ծավալը։ Պատրաստ եմ ընդլայնելու մեր հնարավորությունները, բայց դրա համար մենք պետք է ունենանք կոնկրետ հնարավորություններ, այսինքն եւ տեխնիկական առումով եւ մասնագիտական առումով բնականաբար որևէ խնդիր չկա եւ պատրաստ ենք բոլոր այսպես ասած հնարավորությունները տրամադրել գրասենյակին, անհրաժեշտ իհարկե հիմնավորումների առկայության պարագայում։ Ես քնտրեի նաեւ բնականաբար հիմա մենք բյուջետային գործընթացի մեջ ենք, դուք շատ ծանրաբեռնված եք, այս գործընթացի ավարտից հետո եւս մեկ անգամ այսպես ասած գույքագրենք մեր ունեցած եւ չունեցած ամբողջ խնդիրների եւ հարցերի շրջանակը։ Պապոյանը նաեւ կարևորել է միջազգային փորձի ուսումնասիրությունը, անդրադառնալով Ավստրիա կատարած վերջին այցելությանը, նա նշել է, տվյալ երկրի փորձն ու հետաքրքիր գաղափարները կարելի է կիրառել նաև Հայաստանում։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։